Այնպես չէ, չէ՞ որ ուղղակի որոշեցին միջանց կփակել։ Տակը ինչ կա։ Եկեք առանց մեզ խափելու անկեղծորեն իրավիճակը հասկանանք։ Հիմա պետք է Հայաստանի իշխանությունը կանգնի ազնվորեն ասի, ինչ պայմանավորվածությունների մասին է ակնարկում Ռուսաստանը։ Նա զիջում է ու իր պատկերացնելով զիջելու տեղ ունի, մինչև կառավարական համարանոց ու հա զիջում է։ Ու մի օր էլ տան անդամները տունը նստած բրոքերը դուրը ծեծում, թե գնորդի են վերել, տունը տեսնի։Ողջույն։ Հայաստանին սպառնացող պատերազմից խուսափելու համար, Արցախի կյանքի ճանապարհը բացելու համար եւ ընդհանրապես վտանգները կանխելու համար մեզ պակասում է շատ կարևոր մի բան՝ ճշմարտությունը։ Իշխանությունը անկեղծություն չի ցուցաբերում, որ ներկայացնի իրականությունը։ Էնպես չէ, չէ՞ որ ուղղակի որոշեցին միջանց կփակել։ Տակը ինչ կա։ Գախնազերծված որոշ փաստաթղթերից, տարբեր պետությունների ներկայացուցիչների ելույթներից, Հայաստանի եւ Ղարաբաղի անունից որոշ բանակցողների կիսատ պրատ ելույթներից ենք կարողանում պատկերացում կազմել։ Եկեք առանց մեզ խափելու անկեղծորեն իրավիճակը հասկանանք, ինչ է արել ու անում Հայաստանի իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը իր ասելույթում անկեղծ, բայց կիսատ մի բան ասաց, ես պատրաստ եմ եղել եւ հիմա էլ պատրաստ եմ զիջել, ուղակի չգիտեմ որքան։ Անկեղծ էր, բայց ճիշտ չէր ասում։ Որովհետեւ ինչպես հասկացվում է, նա արդեն զիջել է։ Նոյեմբերի 9-ից հետո իմ ասին է խոսքը, զիջել է, բայց պարզվում է, դա էլ վերջը չէ։ Հիմա ուզած չուզած բարձրաձայնում է, ասեք, ուզածներդ ինչքանն է, տամ բրծնեմ ոչով։ Փաշինյանն ու Ալիևը գնացել էին Սոչի, որպեսզի բանակցեին մի թղթի մասին, որի համաձայն Արցախի կարգավիճակի շուրջ այսօրվա ստատուս կվոն պահպանվում է, մինչև հետագայում հասկանան ինչ են անում։ Բայց Նիկոլ Փաշինյանն ու Ալիևը Սոչի են գնացել 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայի Քարակող հանդիպման համաձայնեցրած փաստաթղթով, որի համաձայն Նիկոլ Փաշինյանը Հայաստանի ու Ղարաբաղի անունից Ղարաբաղը ճանաչում է Ադրբեջանի մաս։ Եվ ասում է, որ պետք է ադրբեջանցիներն ու Ղարաբաղցիները շփումներ ունենան որպես մի երկրի քաղաքացիներ, ու հիմա Ադրբեջանը փակել է Լաչինի միջանցքը, ըստ էության ասում է, իմ ժողովուրդն են, իմ սահմանն է, դու էլ հանձնել ես։ Եթե ուշադիր եք, Նիկոլն ու ԿՊ-ն սրան չեն արձագանքում, ավելին ասում են, մենք Լաչինի թեմայով չենք բանակցի, մենք կապ չունենք թող բանակցեն ռուսները, ղարաբաղցիները եւ ադրբեջանցիները։ Մենք ռուս խաղապահներին մեղադրում ենք, որ չեն կարողանում բացել միջանցքը։ Ճիշտ ենք անում, որովհետև մեզ համար անընկալելի է, թե ինչպես են ինչ-որ մարդիկ զինված խաղապահների դեմ այդքան դուխով կանգնել ու մարդկանց ստանում սովամահության։ Բայց բանը նրանում է, որ իրականությունը մեզ հասանելի չէ։ Արդյոք խնդիրը հենց Լաչինի միջանցքում է։ Լաչինի միջանցքի փակումը ինչ կապ ունի Պրահայում բանակցությունների հետ։ Ուշադրություն դարձրեք, ինչ ասում պաշտոնական Ռուսաստանի Դաշնությունը։ Ռուսները ընդամենը մեկ բան են ասում՝ պետք է հարգել պայմանավորվածությունները։ Հիմա պետք է Հայաստանի իշխանությունը կանգնի ու ազնվորեն ասի, ինչ պայմանավորվածությունների մասին է ակնարկում Ռուսաստանը։ Ստացվում է, դու գնում բանակցում ես, հանձնում ես, Ալիևը գալիս ու վերցնում է այն, ինչ դու հանձնել ես, դու էլ ասում ես, ես դե կապ չունեմ, իսկ ռուսներ լավ չեք աշխատում։ Ալիևն էլ ասում է, այ ռուսներ ջան, այ Պուտին, Նիկոլը տվել է, դուք ինչ եք ուզում։ Խաղապահներին քննադատելուն զուգահեռ առաջարկում եմ ուշադրություն դարձնել մեկ կարևոր հանգամանքի վրա։ Երբ դեկտեմբերի 9-ին խաղապահները անցան իրենց առաքելությանը, բոլորովին այլ բանակցային իրավիճակ էր, բոլորովին այլ սահմաններ էին, հիմա լրիվ այլ է։ Այդ սահմաններն էլ են փոխվել, բանակցային իրավիճակն էլ է փոխվել գրավոր ու բանավոր պայմանավորվածություններով։ Խաղապահները եկան, պետք է զորքերը կանգնած լինեին այնտեղ, որտեղ նոյեմբերի 9-ին էին, իսկ Ղարաբաղի հարցն էլ ենթադրվում էր լուծման այն տրամաբանությամբ, որ կարգավիճակը մնալու է այնպես, ինչպես կար։ Հիմա ամեն ինչ փոխվել է։ Նիկոլը ի՞նչ հետաձգի, ընդունել է, հանձնել է ու պայմանավորվել է, համաձայնվել է Ադրբեջանի դիրքորոշման հետ։ Այստեղ ուզում եմ շեշտել, որ ես չեմ էլ հասկանում, էլ ինչն են բանակցում։
Եթե ասում են, մենք համաձայն ենք, պատրաստ ենք ստորագրել դատարկ թղթի տակ, մենակ ասեք, որ էլ բան չեք ուզելու։ Բայց ի՞նչն եք բանակցում։ Ամեն բանի համաձայնել եք, Արցախը դավաճանել եք, թողել եք միայնակ, հայտարարություն անում եք, որ ով գա, ի՞նչ անի, անհասկանալի է։ Անկեղծորեն ասած, ես մի եզրահանգման եմ գալիս, թե ինչու է ամեն բան հանձնում Նիկոլ Փաշինյանը բացի իր իշխանությունից։ Իր դրությունն եմ հասկանում։ Այս մարդը պատերազմից հետո մնաց իշխանության, ամեն քայլի գնաց վերընտրվելու համար, որ մնա վարչապետ։ Ինչու՞։ Կարծում եմ միայն նրա համար, որ ունենա անձնական անվտանգության երաշխիք 25,000 ոստիկանով, պարեկներով, թիկնազորով։ Դրա համար միայն նա վերընտրվեց ու առանց լրջորեն մտածելու, որ պետք է նաև շատ բարդ բանակցություն վարի թշնամու հետ։ Ըստ երևույթին մտածում էր, դե նոյեմբերի 9-ին ստորագրել պրծել է, մեր ինչ կա։ Նա չէր մտածում, որ նոյեմբերի 9-ը զիջումների սկիզբն է, եթե ինքն է մնում։ Այս մարդը, որ եղել է նվաստացման ամենածանր վիճակում, հանձնել է Արցախից շրջաններ անգամ, որտեղ թշնամին ոտք չէր դրել, այդ սաղ ստորագրել տվել է միայն մի բանի համար, որ իրեն հանգիստ թողնեն գոնե Հայաստանում, բայց պարզվել է միայն այդքանով չեն սահմանափակվելու, էլի եմ ասում, եթե ինքն է մնում։ Ինչու է ասում զիջումների ծայրը չեմ տեսնում, որովհետև նա զիջում է ու իր պատկերացնելով զիջելու տեղ ունի մինչև կառավարական համարանոց ու հա զիջում է։ Ամեն բանակցության սեղանի, հեռախոսազանգի, օպերատիվ կապի ժամանակ նոր թեմաներ են դեմ տալիս, խճճվել է ինքը իր մեջ։ Ինչի Նիկոլը հրաժարվեց ՀԱՊԿ ռազմատեխնիկական աջակցությունից, իմ համոզմամբ նրա համար, որովհետև զենք ստանալը նշանակում է կռվել, պաշտպանվել կամ հարձակվել, իսկ այս մարդը ասում է, ես պատրաստ եմ զիջեմ, սահմանը ցույց տվեք, զիջեմ, ոչինչ չեմ ուզում այլևս, միայն թողեք հանգիստ վայելեմ կյանքիս մնացորդը։ Հենց այդ զիջման շրջանակներում է նաև Զանգեզուրի միջանցք կոչվածը, ընդամենը կապի միջոց ինչպես դարձավ միջանցքի խոսակցություն, որովհետև սա միայն զիջելու մասին է, որ խոսում է, ոչ թե պաշտպանելու, պահելու։ Ու հենց այն պահին, որ ԿՊ ժողովներին մասնակցող առաջին ԿՊ-ականը հայտարարեց, թե Ռուսաստանն ուզում է Զանգեզուրի միջանցքը տանք, հենց այդ ժամանակ արդեն պետք է հասկանայինք, որ Նիկոլը խոստացել է տալ, ուղղակի պետք է դա գցել մեկի վրա, օրինակ ռուսների գրպանը։ Իրականությունը կարծում եմ սա է, կամ շատ մոտ է սրան, թե ինչ է կատարվում, մարդկանց մի մասը հասկանում է, մի մասն էլ հասկանում է, բայց չի ուզում հաշտվել դրա հետ, մի մասը երրորդական բաներով է իրեն շեղում, որ չգժվի, որովհետև այսպիսի իրավիճակ անհնար էր պատկերացնել, որ երկրի ղեկավար կարող է դառնալ մեկը, ով միայն իր մասին է մտածում, մնացածը վարի տալու գնով։ Այսօր ազգային ժողովում շատ կոնկրետ հարց բարձրացրեց Հայաստան խմբակցության պատգամավոր Անդրանիկ Թևանյանը դիմելով ներկա ԿՊ-ականներին։ Ասում է, ասեք, այդ որ ասում եք, ճանաչում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախը դրա մեջ է, թե ոչ։ Կարծում եմ, հենց այստեղ է լակմուսի թուղթը, իրենք պրոհայկական իշխանություն են Հայաստանում, թե պրոադրբեջանական։ Կարճ ասած, մի ալկաշ ու խաղամոլ մարդու եմ ճանաչում, ժամանակին բավականին հարուստ էր։ Սա, որ ամեն օր ընկերների հետ հարբելու ու խաղադրույք անելու փող ունենա, ամբողջ փողերը կրվելուց հետո վաճառում է այգիները, կրվում է մեքենաները, տան եղած չեղածը, ամեն անգամ ընտանեկան սկանդալների ժամանակ մի բան խափում ֆռացնում էր, ու մի օր էլ տան անդամները տունը նստած բրոքերը դուռը ծեծում, թե գնորդի եմ բերել, տունը տեսնի, տան անդամների մեջը տունը ծախել էր։ Արցախը այդ ծախված տան նման է, որի անդամները տանը նստած իմանում են այդ մասին, երբ արդեն շրջափակման մեջ են։